Ունենամ ամուսին, որ ընդամենը երեք բառ կասի։ Սիրում եմ քեզ, կառնեմ ու գնացինք։ Էրիկա, Էրիկա, Լիզա, ինչ ունիս մի հանի։ Իսկ ես տքած ունեմ, որովհետև լրիվ քո տղու պատճառով եղավ։ Ես տքած ունեմ, դու ինչ ես զգում։ Չես բերեցիր։ Ես ատում եմ բոլորին։ Ես ատում եմ քեզ։ Լիզա։ Ես ատում եմ քեզ։ Պարկի քնի հանգստացի, վաղը կխոսենք։ Ժամանակդ անիմաստ մարդկանց վրա մի ծախսի։ Լևոն ջան, դու ավելի կարևոր գործեր ունես։ Բարև ձեզ։ Բարև, Տիկո։ Ոնց ես, ընկեր Աշոտ։ Ինչքան էլ համալեմ, մեկը վատ տպավորությունները մնում են։ Դե նենց չի, որ ընկեր Աշոտ, ամեն օր հանդիպում ենք։ Ինձ թվում է մեկ-մեկ արժի հանդուրժել։ Դե նենց արա, որ մեկ-մեկ էլ չհանդիպենք։ Պարզ է, ծանր ես տանում, հա։ Տիկո։ Ջան։ Տես ինչ է ուզում։ Ճամփի թող գնա։ Լավ։ Դե լավ մնա, վաղը կխոսենք։ Հաջողություն։ Հաջողություն։ Ասում ենք հաջողության է արժանի չէինք, հա։ Տիկո, մոտ կարաս բացատրես ինչ ա եղել։ Ինչ ա ուզածդ։ Հեչ, ասի գամ տենամ ոնց ես, ինչ նորություն կա, ինչ կա, չկա։ Ոչ մի նորություն էլ չկա։ Ամեն ինչ նույնն է։ Լավ չի, էլի։ Մենք էլ գիտեինք, պապատ եկել էր, մատաղ էինք անում։ Էս ձեռ ես առնում, հա, Տիկո։ Այ էլ մի սկսի, հա։ Կատակ եմ անում, մի քիչ ցրվես։ Դե ասեմ, ոչ այդ կատակիդ հավեսն ունեմ, ոչ էլ տրամադրությունը։ Լավ, Մանվելն էր քեզ հարցնում։ Ինչի համար։ Այդ մեկը արդեն իրանից հարցրու։ Դե ուրեմն գնամ Մանվելին փոխանցի, որ էլ ժամանակ չունեմ։ Խոսալու բանի թող զանգի խոսա։ Տենց էլ մեծ ու պուճուր չսովորար, էլի։ Տիկո ջան, ես հազար հատ գործ ունեմ հիմա։ Я все-таки думаю, что должен быть способ пробраться в квартиру и хорошенько там все рассмотреть. Լավ։ Ես կգնամ Գոհարի մոտ ու կհարմարացնեմ բանալին կվերցնեմ։ Ну, понимаешь, надо что-то придумать, որ իրանք գոնե մի ժամով տնից դուրս գան։ Ես էդ էլ կանեմ։ Ну, видишь, все само по себе получается. Ոչ մի բան էլ չի ստացվում, պետք չի նախօրոք ուրախանալ։ Իսկ ես չեմ ուրախանում։ Я планирую. И мои планы мне очень нравятся. Хотя сейчас я не хочу об этом думать, потому что դու իմ կողքին ես։ Օլյա։ Ես սիրում եմ քեզ։ Օլյա։ Я так давно ждала этого момента, чтобы получить приз. Դա Альберտի ողջ ունեցվածքն է։ И когда я это получу, я стану самым счастливым человеком, потому что у меня будешь ты и все, ինչ ունի Альберտը։ Ոչ բոլորը։ Ինչի՞։ Մոռացել ես։ Բա Լևոնը։ Ой, он у меня как кость в горле. Ես իրան կսպանեմ։ Չէ, չէ, Օլյա, պետք չի, որ դու քո ձեռքերը արյունոտես։ Ինքը իրան կսպանի։ Ոնց։ Մոռացել ես, Լևոնն էլ ա պահեց։ Մոռացել եմ։ Իսկ ես չեմ մոռացել։ Նենց մի հատ բոյ կսարքեմ, որ արենայից դուրս չի գա։ Բայց նա ուժեղ տղա է։ Ուժեղից ուժեղն էլ կա։ Նս գազանների բերանը կգցեմ, որ կհոշոտեն, Լևոնից բան չի մնա։ Դե ուրեմն, սկսի այդ գազաններին սոված պահել, потому что моему терпению пришёл конец։ Համբերի, Օլյա, համբերի, մի քիչ էլ համբերի։ Держи։ Լիդա, զգում եմ, որ ինչ-որ բան ես ուզում ասել, բայց չես կողմնորոշվում որտեղից սկսել։ Ինչ-որ բան ա պատահել։ Լավ, կարճ կասեմ։ Ուղղակի մենք չպետք է հանդիպենք։ Ու եկել եմ ասեմ, որ դու էլ ինձ հետ հանդիպում չփնտրես։ Լիդա, դու ես այդպես ուզում, թե ինչ-որ բան ա պատահել։ Ես ուղղակի չեմ պատասխանի այդ հարցին, այդպես ա պետք ու վերջ։ Լիդա, ես չգիտեմ, թե ինչ ա պատահել, բայց ուզում եմ, որ իմանաս։ Դու քո կյանքը դասավորելու իրավունք ունես։ Ես իմ կյանքն արդեն մի անգամ փորձեցի դասավորել ու ոչինչ չստացվեց։ Երկրորդ անգամ սխալվել չեմ ուզում։ Ուղղակի մենք չենք կարող հանդիպել։ Լիդա, եթե մի անգամ դու արդեն սխալվել ես ու տառապել ես դրա համար, դա չի նշանակում, որ պատմությունը երկրորդ անգամ պետք է կրկնվի։ Հասկացի, մարդիկ տարբեր են, տարբեր են կյանքի իրավիճակները։ Լիդա, խնդրում եմ, մի վանի ինձ քեզնից։ Չէ, դու չես հասկանում, ես երկու երեխա ունեմ, ես։ Իսկ դու ազատ մարդ ես, դու ես քո կյանքի տերը։ Ներիր։ Ես չէի ուզում քեզ նեղացնել ու հիշեցնել։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է։ Ես հասկանում եմ, թե դու ինչ էիր ուզում ասել։ Լիդա, ամեն մարդ իր տերն է, իր կյանքի տերը։ Հասկացի, ու դա կապ չունի, դու երեխաներ ունես, թե չունես։ Բայց իմ կյանքի նպատակը իմ երեխաներն են, նրանց կյանքն ու ապագան։ Ես քեզ չեմ խանգարի, հակառակը կօգնեմ։ Հասկանում ես, կօգնեմ, որ քո նպատակներն իրականանան։ Մենք երկուսով կհոգանք բոլոր հոգսերը երեխաների։ Դու ինձ շփոթեցնում ես։ Այնպես ես խոսում, կարծես դու ամեն հարցի լուծումն ունես, բայց իրականում այնպես չի ու մենք ուղղակի պետք չի, որ հանդիպենք։ Բայց ինչի՞։ Ի՞նչն է պատճառը։ Երեխաներն են, թե ես եմ տհաճ քեզ համար։ Չէ, չէ, դու տհաճ մարդ չես։ Պարզապես մեր ճանապարհները չեն կարող հատվել։ Մեր ճանապարհներն արդեն հատվել են։ Ուղղակի դու չես ուզում դա նկատել, Լիդա։ Եթե խնդիրը երեխաներն են, ես կխոսեմ նրանց հետ, կփորձեմ հարթել։ Հասկացի, դու լավ մարդ ես, լավ կին, դու երջանիկ լինելու իրավունք ունես։ Պետք չի։ Ես նախ և առաջ մայր եմ։ Մայր։ Ցտեսություն։ We get so hypnotized by the imposed rhythms of Ինչ Ալբերտը անհետացել է։ Մենակ ձեռքս բռնած ա քնում։ Նենց էլ սիրում ես պուճուր հրաշքին։ Բա ես։ Հիմա որ ձեռքս քաշեմ, կարթնանա, չէ՞։ Չեմ կարծում։ Շատ խորն ա քնել։ Սպասի։